մի ուժ, որ խոսում էր հումանիզմից, քրիստոնյա արժեքները պաշտպանելու մասին, դա կարծես թե Թրամփի գաղափարախոսությունն է, չէ՞։ Եւ գալիս է այստեղ, եւ գալիս է այստեղ առաջին հարցը, որ պիտի ինքը տար օդանավակայանում, պիտի ասեր, ինչու են անազատության մեջ գտնվում սրբազանները։ Առաջին բանը, որ ինքը պիտի ասեր, պիտի ասեր, ինչու դուք ունեք քաղբանտարկյալներ։ Չէ՞ որ Ամերիկան ասում է աշխարհով մեկ շրջում եմ եւ խոսքի ազատություն, մարդու իրավունքներ։ Պիտի ասեր, ինչու են փակված անուններով, ընդ որում անուններով, պիտի տար Նարեկի անունը, Վազգենի անունը, ինչու են այս մարդիկ փակված։ Իրենց լրագրողները պիտի անունը։ Այո, ինչու են ընտրված քաղաքապետները փակված։ Ազգային ժողովի պատգամավոր Արտուր Ես այսօր կոչ եմ արել, պարոն Դանելյան, քանի որ ձեր ուժը ամենահզորն է, ամենաազդեցիկն է Հայ հեղափոխական դաշնակցությունը Սփյուռքում, դուք շարունակում եք շատ ազդեցիկ մնալ, որ անպայման բողոքի նոտա հղեն, նամակներով պահանջեն կոնգրեսականներից, ես գիտեմ, որ շատ մեծ ազդեցություն եք, շատ մեծ կապեր ունեք, որ իրենք սրա համար ներողություն խնդրեն։